Տավուշի մարզում հասարակական աշխատանքը կվարձատրվի։ Սա փորձնական ծրագիր է, որով փորձ է արվում լուծել սահմանամերձ համայնքի զբաղվածության խնդիրը։ Ծրագրում կներառվեն գործազուրկները ու հասարակական աշխատանքի դիմաց։ Մեկ աշխատանքային օրվա համար կստանան օրական 7000 դրամ։ Արդյունքում մենք ունենալու ենք որոշակի ժամանակահատված ժամանակավոր զբաղվածություն այդ մարզի համայնքի բնակչության։ Երկրորդ կարևոր արդյունքը, որ մենք նաև համայնքներում կունենանք նաև բարեկարգված համայնքային նշանակության ուրեմն կառույցներ, ճանապարհներ, լուսավորություն։ Ծրագիրը փորձարկվում է Տավուշում, որովհետև այստեղ գործազրկությունը միջինից բարձր է։ Փորձարկումը կընթանա նոյեմբեր և դեկտեմբեր ամիսներին։ 60 միլիոն դրամ է հատկացված դրա համար։ Աշխատանքները կընթանան կոնկրետ ոլորտներում։ Սոցիալական ենթակառուցվածքի օբյեկտների հարակից տարածքների բարեկարգում, դպրոց, մանկապարտեզ և այլն, միջհամայնքային և ներհամայնքային ճանապարհների, խճուղիների, մայթերի բարեկարգում, ինչպես նաև լուսավորության ապահովման աշխատանքներ, արտակարգ իրավիճակների հետևանքների վերացման օժանդակ աշխատանքներ, պետական պատմական հուշարձանների, թանգարանների, եկեղեցիների հարակից տարածքների բարեկարգման աշխատանքներ։ Ընդհանուր առմամբ կիրականացվի 30 ծրագիր 2 միլիոնական դրամ արժողությամբ, ներառելով 30,000 անձի։ Աշխատանքի դիմաց աշխատավարձերին կուղվի ծրագրի արժեքի 70%-ը, 30%-ը կծախսվի անհրաժեշտ ապրանքների ձեռքբերման համար։ Բայց որ ամենակարևորն է, եթե փորձարկվող ծրագրի արդյունքները դրական լինեն, 2016-ից ծրագիրը կդառնա հիմնական Հանրապետության մյուս մարզերի համար։ Աննա Գրիգորյան, Նարեկ Եղիազարյան, Կարեն Թադևոսյան, այսօր։